Սիրելի հայրենակիցներ, բարի առավոտ ձեզ, Քրիստոս հայրենի մեռելոց։ Այսօր մեռելոցը ննջությանների հիշատակության օրն է, և այսօր, քանի որ առկա իրավիճակում առիթը պիտի չունենանք այցելել գերեզման տներ, խնդրել մեր սիրեցյալների, ովքեր որ մեզանից բաժանված են, նրանց լույսի շատակը այդ իսկ պատճառով, ըստ մեր եկեղեցու կարգի հավաքվել ենք եկեղեցում կատարելու հոգեհանգստյան պաշտոնը։ Ձեզանից նրանք, որոնք որ իրենց հարազատների անունները գրկած են եկեղեցի, այստեղ պիտի հիշատակվի, նրանք ովքեր որ չեն հասցրել գրկել, պիտի խնդրեմ, եթե հետևում եք այս արարողությանը, մտովի ձեր աղոթներում հիշեք նրանց։ Ամբողջ մենք լման պատարակ չպիտի ունենք, այլ պիտի ունենք թիվ հատվածը պատարակի, որից հետո հոգեհանգիստը։ Եթե հետևում եք մեզ, պիտի խնդրեմ մեզ հետ հարմեր աղոթ կսեք և սկսենք արարողությունը։ Օրհնի ազդեմ է Հիսուս Քրիստոս ամեն, այդ մեր, որ եք ինս ես, սուր բերիցյանում քո, եգեսե արկայություն քո, եղեցին կամ քո, որպես եք ինս և երբի, ըսաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ սվարդիս մեր, որպես և մենք թողում մերոց պարտապանած, և մի տանիրս մեզ իպոտություն, այլ կրկյած մեզ իճարայք, զիգոյ արկայություն և զորություն և պար կավիտյանս ամեն։ Սարմոս սրկությունս և զաղաճանս ընգացի մարդասեն աստած, իհարկյուս բարեր արկամացիրոց մեր մերացը և են բազում անցանած ընտողություն շնորհեսցե, իմ է հասպահեսցե, իչայրյաս պրգեսցե, երմունա պար կավիտյանս ամեն։ Որդի արդակավորություն, հող և որդ կո և որդ հույս է կո, այժ մի եմ միշ և ավիտյանը սարկերից ամեն։ Եվ եվ ըսխավությանը զրաղաչ ես ծուգ ընկալ կեցո և ողոր միան։ Որդություն և պարկոր և որդ կո և որդ հույս է կո, այժ մի եմ միշ և ավիտյանը սարկերից ամեն։ Քրիստոս արյա, Եվ անյապը նյուրով մեզ սյանը ստարկ
Твоєї Вастатуця Серпо Єгерець Воздене Вачесу Теромня. Васа на мене Сурпі Вапа Ребіскопо Саца Здене Вачесу Теромня. Васа на Ребеді Мерю Діарам Діарам Галікні Серпа Знакуй Гатори Госі Генац Єпель Гуцяно Хонорина Здене Вачесу Теромня. Васа Варта Бедаска Зора борац, як зора ця ноці, назделя на чесу. Теромня. Васа на коца муцело, дзєвчуч мої, кірмія ротові, Христос на джеці, назделя на чесу. Теро, і сятер є вормя. Єрєс м'я вам, васа на чесу, мої, кірсу, таватуй смеро, стеля на чесу. Теро, ընդերցումս գործ կարակելոցի գիրքեն է։ Ալելույա, ալելույա, ուղ դիք և կատարեցեք դյարն Աստուծո ամենեքյան, որ շուրջ եք զնովավ։ Պետրոս ոտքի ելավ և ըսավ, ով իսրայելացիներ, մտիկ ըրեք, ինչ որ կսեմ, Աստված ինձ ձեզի ցույց տվավ, թե իր ընտրյալը Նազովրեցի Հիսուսն էր, որուն ձեռքով Աստված ձեր մեջ կատարեց իր սքանչելի գործերը, հրաշքները և նշանները, ինչպես դուք ալ գիտեք, անիկա Աստծո սամանած ծրագրին և կանխագիտության համաձայն ձեր ձեռքը հանձնվեցավ, և դուք անորեններու ձեռքով ձայն խաչի վրա կամելով սպաննեցիք։ Սակայն Աստված ձայն հարուցանեց և այդպիսով հարատեց մահվան պատճառած տագնապը, որովհետև ցույց տվավ, թե այլևս մահը չէր կրնարիշվել անոր վրա, առ Դավիթ նույն ինքն Հիսուսի մասին է, որ կսե. «Սկիզբեն իսկ միշտ կտեսներ Տերը դիմացս կանգնած, անիկա իմ կողքիս է, որպեսզի չսասանին, ահա թե ինչու սիրտս ուրախ է, լեզուս ցնծությամբ կարտահայտվի և մարմինս կյանքի հույսով պիտի հանգչի, որովհետև գիտեմ, թե ձիս գերեզմանին մեջ պիտի չձգես, և պիտի չթողուս, որ քուծարայիդ մարմինը քտություն տեսնե, կյանքի ճամփան ցույց տուր ինձի, և ձիս քու քաղցր ներկայությանը ուրախությամբ պիտի լեցնես, եղբայրներ, Դավիթ նահապետին համար վստահորեն կրնանքս էր, թե մեռավ և թաղվեցավ, և իր գերեզմանը մինչև այսօրալ հոս է տակավին, բայց մարգարե ըլլալով գիտեր, թե Աստված երդումով իրեն խոստացավ, որ իր շարավիղեն պիտի ծնի Քրիստոսը, և Աստված ձայն թագավոր պիտի ընե իր աթոռին վրա, ուստի կանխագիտությամբ խոսեցավ Քրիստոսի հայտնության մասին, ասելով, թե անոր անձը գերեզմանի մեջ չմնաց, և անոր մարմինը փտություն չտեսավ, նույն այս Հիսուսն էր, որ Աստված հարուցանեց, և մենք բոլորս աթոռ վկայենք, Աստված իր աչով ձայն իր մոտ բարձրացուց, և Հիսուս իր հորմեն առնելով Սուրբ Հոգին, որ անտալ խոստացեր էր, ձայն մեր վրա սփռեց, ինչ որ ահա դուք անձամբ կտեսնեք և կլսեք, որովհետև Դավիթ երկինք չելավ, բայց ինքն էր ըսողը, Տերը իմ տիրոջս ըսավ, աչակողմս նստե, մինչև թշնամիներդ ոտքերու տակ դնեմ, որպես պատվանդան,
Հետևաբար վստահ եղեք բոլոր ով իսրայելացիներ, Աստված Տեր եւ օծյալ կարգեց այն Հիսուսը, զոր դուք խաչեցիք։ Այս խոսքերը լսելով ներկաները խորապես ցնցվեցան եւ հարցուցին Պետրոսի եւ մյուս առաքյալներուն. Ինչ պետք է անենք, ով եղբայրներ։ Պետրոս պատասխանեց. Դարձեք ձեր չար ճամփաները եւ յուրաքանչյուրը մկրտվեցեք Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որպեսզի ձեր մեղքերը ներվին։ Եվ երբ մկրտվիք, խոստացված պարգևը Սուրբ Հոգին պիտի ընդունիք, որովհետև Աստված իր խոստումը հրավ, թե ձեզի ու ձեր ու ձեր զավակներուն, եւ թե բոլոր անոնց, որոնք իր մեջ հեռու են։ Մեր Տեր Աստվածը զանոնք իրեն պիտի կանչե։ Եվ Պետրոս իր խոսքը շարունակելով բազմաթիվ վկայություններ կբերեր եւ զանոնքը հորդորեր, ասելով. Դուք ձեզ փրկեցեք ներկա մոլորած սերունդին վրա, գալիք դատապարտություններեն։ Ոմանք Պետրոսի եսասներուն համոզվեցան եւ մկրտվեցան։ Ալելույա, ալելույա, հովյա Երուսաղեմ։ Yeah.
ժամ ոչ էլ խորտին կամ էր երբեմնո ժամ ոչ էլ սյուր կոգին, կամ թե ու չեին եղեն, կամ այլ մեյութ են ասել լինել զորտին աստուծո, և կամ սուր կոգին, և թե փոփոխելիք է, կամ այլ էրելիք, զայնպիսին նզով է, կաթողիկ է և առաքելական սուրբ եկեղեցի։ Իսմեն պարահայստու կորարաչ կան զավիտյանս, երբի պագնելով սրպո երորդության և յո աստվատությանը, հոր և որդվոյ ոգնի սրպո, աժմ և միշ և ավիտյանս ավիտենից ամնեմ։ Երբ ես ուսվավությանս դեր աչեսու, դեղորմյան։ Երբ եվ սավատով աչեսու, երբ ընտրեսու, գիտյարն է աստո, իպ Let's go.
Հոգեկանություն, Աստված ձեզ մարի։ Ամեն։ Հոգեկանություն, Աստված ձեզ մարի։ Ամեն։ Հոգեկանություն եւ Փառք, Հոր եւ ոչ Հոր ոչ Քրիստ եւ Փոխ, Այժմ եւ միշտ եւ ամենայն ժամանակ, ամեն։ Այսօր Որդիցուր, Հոգեկանություն, Հոգեկանություն, Հոր եւ ոչ Հոր ոչ Քրիստ եւ Փոխ, Այժմ եւ միշտ եւ ամենայն ժամանակ, Եղեցյան ու Տեառնոխնյալ, այս մեծ է ինչեւ Հավիտյան։ Որդիալ է Աստված։ Եղեցյան ու Տեառնոխնյալ, այս մեծ է ինչեւ Հավիտյան։ Որդիալ է Աստված։ Եղեցյան ու Տեառնոխնյալ, այս մեծ է ինչեւ Հավիտյան։ Բարոյալ է Աստված։ Կատարում նորինած եւ մարգարեից դու ես Քրիստոս Աստված Տղից մեր, որը ծեր ամենայն հայրական տնօրենությունս քո, լից եւս մեր սոքոդ քո սրբով։ Անգոր եւ որդու եւ օգուին սրբով, ամեն։ Եվ նրանց առաջ բարբաջանք տվացին այդ խոսքերը եւ չէին հավատում նրանց։ Սիրելի երկուներ եւ քույրեր, սրբազան հայր, ներկաներ, փաստն այն է, որ ոչ միայն շատ քրիստոնյաների, ովքեր Քրիստոսի հետևից քայլում էին, առաքյալներից ոմանք, այլ մինչև հիմա շատերին համար, գուցե Քրիստոսի հարության լուրը, գրաբար ասած, շատ փափկություն բանք, բարբաջանք թվա։ Շատերի համար հեքիաթ թվա, շատերի համար անիրական թվա, շատերի համար իսկապես անիրականանալի իրենց գիտական փորձառության գիտելիքների հանգամանքի մեջ, որ հնարավոր չէ դա տեղի ունենալ։ Բայց ամենակարևոր բանը թերևս մահվան առաջ մինչև վերջ անգամ, վտանգի առաջ, բանտերի առաջ չնահանջելու առաքյալների կամքն էր, որ իրենք ասացին. «Մենք վկա ենք, մենք տեսել ենք հալուցիալ Քրիստոսին, շոշափել ենք իր հետ հաց ենք կերել, և սա 40 օր շարունակ է»։ Եվ ինչպես Պողոս Առաքյալն է ասում, շատ մարդիկ իրենց ննջեցյալներին վերստացան Քրիստոսով, որովհետև երբ Քրիստոս խաչի վրա մահացավ, երկրաշարժ եղավ, արևի խավարում եղավ, տաճարի վարագույրը վերևից ներքև պատրվեց, որը խորհուրդ էր դրախտի վերաբացվելու և դժողքի ավերվելու, և շատ ասում է, հենց Մատթեոս ավետարանիչը, գերեզմաններ շարժվեցին և շատ սրբերի մարմիններ հարություն առան և երևացին Երուսաղեմում։ Սա է, որ ակնարկում է ինքը Պողոս Առաքյալն ասելով, շատ մարդիկ վերստացան իրենց մերյալներին։ Այսինքն Քրիստոսի հարությամբ շատ ննջեցյալ սրբերի մարմիններ տեսաներ եղան, որովհետև հարության սրբապատկերներում էլ մենք հաճախ տեսնում ենք Քրիստոսին կանգնած դժողքի ջարդված դարպասներին, ջարդված կողպեքների, այդ կղպանքների, շղթաների, ջարդված, փշրված շղթաների վրա, և ներսից կարծես դագաղից վերևից ներքևից վերև քաշող Քրիստոսին և այնտեղ անգույն մարմինները, Մովսեսի, Աբրահամի, Ադամի, ցույց տալով, որ այո, Քրիստոսով բացվեց, վերաբացվեց այն դրախտը, որ փակված էր Ադամից սկսած։ Եվ այո, Ադամից սկսած բոլոր նահապետներն անգամ, իրենք ևս դժողքում էին, մինչ Քրիստոսի չափ, քարոզեց, աբերեց դժողքը և ազատեց հոգիները։ Ինչի մասին խոսում է նաև Պետրոս Առաքյալ, ասում է, գնաց և բանդում և հոգիներին ազատեց, բանդ կոչելով դժողքը։ Եվ սրա համար մենք, երբ հարության տոնն ենք նշում, սա ամենամեծ քարոզությունն ու վկայությունը, երբ ասում ենք, Քրիստոս հարյալ իմ հերոս, ասելով իմացեք այսպիսի ճշմարտություն։ Օրինակ հավկիթի պարագան, որ մենք կարմիր ներկում ենք, հենց ամբողջ աշխարհի, ամբողջ մոլորակի երկրագունդի փրկության նշանն է։ Եվ ասում են, որ առաջինը Մարիամ Մագդալենացին կարմիր հավկիթը ձեռքին մտավ օրվա կայսեր մոտ, Տիբերիոսի մոտ, և ասավ, Քրիստոս հարյալ իմ հերոս։
Եվ մենք դրա համար վկայություն ենք տալիս ասելով, Քրիստոս է հարություն արել։ Եվ քանի որ մեռյալներից է հարություն արել, հիշում ենք նաև Քրիստոսի խոսքը, որ Քրիստոս ողջերի Աստվածն է, Աստծո համար մեռյալ չկա, եւ դրա համար հաջորդ օրը զատկյան, հենց հաջորդ օրը անմիջապես, գնում ենք մեր ննջեցյալների մոտ ասելով, մենք ձեզ մեռած չենք համարում, մենք ձեզ ննջեցյալ ենք համարում։ Մենք ձեզ Քրիստոսով այլ կերպ ենք հասկանում եւ ճանաչում եւ ասում ենք, գիտենք, որ պիտի արթնանաք ինչպես Քրիստոս արթնացավ։ Քրիստոս հարություն արավ։ Եվ ուրեմն այսօր էլ մենք միմյանց այս ողջունով զորացնենք հատկապես նրանց, ովքեր դեռևս նոր ննջեցյալներ ունենալով մխիթարությամբ պետք ունեն։ Հիշեցնել շատերի կսկիզբ իրենց երիտասարդ կամ անժամանակ կորուստները ունեցած զավակներին, եղբայրներին, քույրերին։ Եվ միևնույն է, տարեց թե ցնող լինի, տաց թե պապ, միևնույն է, հիշենք եւ ասենք Քրիստոսի հարության, բոլորը հարության սերն իրենց մեջ ունեն, եւ մենք հավատում ենք Քրիստոսի երկրորդ գալստյան ընդհանրական հարության եւ քրիստոնյաների կյանքի հարության, Քրիստոսի հետ հավիտենապես ապրելու ճշմարտության։ Այնպես որ զանգակների պես ամբողջ աշխարհին թողավետվի, որ Քրիստոս հարյալ իմերելոս։ Եվ այո, պատասխանը փաստն է, օրդնյալ է հարությունը Քրիստոսի ասելով, եւ այդ ժամանակ ավետիս է դառնում են բոլորինս, մեզ եւ ձեզ, մեծ ավետիս։ Սիրելի իմա, հոգեանգստյան աղոթքով մենք Քրիստոս Աստծուն պիտի խնդրենք իր երկրորդ գալուստին մեր բոլոր ննջեցյալներին, ողորմելու իբրև արդար դատավորից, ավելի շատ իբրև ողորմած եւ փրկիչ Աստված։ Դուք եք միացեք ձեր աղոթքներով մեզ, ձեր ննջեցյալների համար։ Եվ նաև այս օրերին հատուկ գնահատանք է բուժ աշխատողներին նաև, եւ գիտենք, որ իրենցից շատեր իրենց նվիրյալ ծառայության մեջ եւս մահացան վարակից կամ որևէ այլ գերծանրաբերված աշխատակից, ինչպես շատ ծեր, վաստակավոր եւ խոշագարու բժիշկներ նվիրյալ կերպով վերադարձան իրենց աշխատանքին։ Աստված ողորմի բոլորի հոգիներին, եւ ինչպես մեր ժողովուրդն է ասում, եդամական դրախտին արժանացնի լուսավորի իրենց հոգիները։ Oh.
որ ձեզ նապատանում են, քանզի ուծեր կանձել են, այնտեղ և ձեր սրտերը կլինեն, թող ձեր կոտիները ձեր մեջքերի պնդված լինեն, և ձեր ճրակները վարած, և դուր նմանվեցեք այն մարդկանց, որը սպասում լինե ունեն իրենց տիրոջ, թե և պիտի վերադառնա հարսանիքից, որպեսզի հետ կա և պապի շուտապույտ նրա առաջ կանան, Երանի այն ծարաների, որոնց տերը կարող պիտի արդում գտնի, ճշմարիտ եմ ձեզ ասում, որ իր կոտին պիտի մեջն անցնի և բազմեցնի նրանց, և անցնելով պիտի ծարայի նրանց, և եթե երկրորդ կամ երրորդ պահին կա և այդպես գտնի, երանելի են այդպիսի ծարաները, բայց սա ևս իմացրեք, որ եթե տանտեր մի մանար, թե որ ժամին է կողը գալիս, չպիտի թույլ տար, որ նա տունը կողոպտեր, նաև դուք պատրաստ եղեք, քանզի չգիտեք, թե որ ժամին է գալու մարդով Մարի Արուշ Մարտիրոսյան, Լևոն Կարագաշյան,
Կիրայր Կուրեսյան, Հոհանես Ուկասյան, Շանտ Հոհանեսյան, Նորայր Կորոհանյան, Գուրգեն Պորջոյան, Երիզավետա Լազարյան, Այլևտեր, Ոզապարյան, Պետերյան, Կիզիլյան, Կարուստյան, Քեշիշյան, Մանուկյան, Խաչիկյան, Ոսկան, Ռաքյան, Ավակյան, Սարաքյան, Թորիկյան, Աբենիսյան, Գասպարյան, Մարտիրոսյան, Կարագաշյան, Գորեսյան, Ուկասյան, Հովանեսյան, Գերդաստանած ննջեցելով Թոքիսը, Այլևտեր, Իշյա, Արամայիս Թումասյան, Նորա Համազյան, Պարքև և Ազատուհի Բոյաճյան, Ռուբինա Պողոսյան, Համբարձում Պողոսյան, Սեսիր Վարդանյան, Վարուժան Գրիգոր Խաչիկյան, Վիկտորիա Գրիգոր Խաչիկյան, Ժան Անտոն Անտոնյան, Անտոն Ազատուհի Անտոնյան, Այլևս Թորամանյան, Լազարյան, Խոջոյան, Տատոր Զատուրյան, Սարկիսյան, Թամարյան, Թումասյան, Բոյաճյան, Հալաճյան, Կոզանյան, Բազարյան, Կոնյալյան, Հագոք, Հողոսյան, Վարդանյան, Հողոսյան, Խաչիկյան, Իստեպանյան, Խաչիկյան, Անտոնյան, Գերդաստանած ննջեցելով Թոքիսը, Իշյա Տերևողորմյանը է, Ամոս Ժասմին Աշխարհուհիս Ասլյան, Նորհան Արմեն Խանյան, Անդրանիկ Անուշ Կարեն Միսակ Նազարյան, Սուրեն Սարգիս Ռիքսիմե Խաշատուն Մարիցա Գեորգ Հակոբ Քյոզարյան, Ծերուն Աննա Պետրոս Մարի Միհրան Մանուել Մանուկյան, Միհրան Աղաջանյան Սարգիս Տատուրյան, Մհեր Մարտասյան, Անդրիաս Վարդուշ Մերիկ Խաչի Կարման Արավետյան, Օֆելիա Գալստյան, Մկրտիչ Պետրոսյան, Գրետա Զախարյան, Լևոն Համբարձումյան, Աննա Մոքսեսյան, Միսալ Կայկուի Սոկրատ Պետրոսյան, Միշա Սիրանուշեն Մասշահինյան, Այլև Սարգիս Չոնիկ Դուստրիկ Ռուբիկ, Կլարա Գասպարյան Սարգսյան, Եվ Արաքելյան, Աֆրիկյան, Բաբայան, Կարանքիլյան, Մարտասյան, Կարաճյան, Հովանիսյան, Հովճարյան, Մարտիրոսյան, Գրիգորյան, Խանյան, Նազարյան, Նազարյան, Գյոզարյան, Մանուկյան, Աղաջանյան, Տատուրյան, Գերդաստանած, հին և նոր ընջեցրով Հոգիսը, Հիշյազ Մոսատեր, Հավուրվեցի Կարեսկյան, Արկայության Քով, Եվ Առաջանի Ողորմության, Կալության և Թողության Քով, Դասավորյալ, պայցարացոն ծուն պսկո աչակով միան դասում զիդու ես, տեր և առայի ժամերեսում, դատավոր կենթանյած և վերերոց, և թես վայրեն պարգ, իշխանություն և պատիվ, այժմ և միշ և համիտյանը սավիտերից, ամեն։ Lord have mercy, Lord have mercy, Lord have mercy. O Christ, Son of God, forbearing and compassionate, have compassion in your love as our Creator upon the souls of your servants who are at rest. Especially, Lord, remember those NHS workers and key workers who lost their lives to COVID-19. And remember, Lord, members of our community who lost their lives to COVID-19. Be mindful of them in the great day of the coming of your kingdom.
Make them worthy of mercy, of expiation and forgiveness of sins. Glorify them and count them with the company of your saints at your right hand. For you are Lord and Creator of all, Judge of the living and of the dead. And to you is befitting glory, dominion, and honor, now and ever, to the ages of ages. Amen. Orthni artem en Iisus Hristos. Amen. Like frontline soldiers, they are defending our people. To Աստված օրհնի ձեզ, ուշ կարողություն պատկերի ձեզ, ամեն. Սիրելիներ, գիտեմ, որ ոմանք նաև խնդրել են բժշկության ավոտներ ասելու, հատկապես նրանք, ովքեր այս պահին ավելի տկար են հոգով, մտքով և մարմնով, մենք միասին այժմ, փոքր ավոտքով նաև հիշենք իրենց բոլորին, ովքեր որ այս պահին մտքում կունենան նաև հեռու հեռավոր տեղերում իրենց հարազատներին, ովքեր տարբեր տեսակի հիվանդություններից այս պահին հեռված են, ևս այս օրհնյալ օրերի հարության, օրերի ուրախության, օրհնությամբ նաև, որպեսզի զորանան, բժշկվեն, ապաքինվեն
և հարկ տան տիրոչը։ Բոլոր իմանքների և աշխատյալների համար աճենք մեր կրկիչ Քրիստոսի, որպեսզի ողոր ես իր մեծ սովորությամբ և բժշկի ախտերն ու հիվանդությունների իր զավակների հոգիներից և մարմիններից, նա ահոյից ու արբերջ մարդկանց կրկելու համար, Աստծո միացին որդին մեր Տեր և կրկիչ Իսուս Քրիստոս, կեցո և ողոր միամ, Տեր ողոր միամ, Տեր ողոր միամ, Տեր ողոր միամ. Հարատիս ծավերը և բժշկի հիվանդությունները, ու ժողովրդի միջից մեր Տեր Աստված, Եվ շորի փորորի մեր սատարյալ որոպտություն ամենահավ դու խաչից նշանով որով որոր տեսակի մարդկային նկարությունները կեզ վրա առաջ, Եվ կատապարտեցիր մեր կյանք և կրկության նշանում, դու ես մեր կյանք ու կրկությունը կարերա և ազումովոր մասպաս, միայն դու կարող ես մեր մեղքերը ներել ու մեզանից հրացնել որոք սավերն ու հիվանդությունները, բարիքների պատկերով, կարատ ողորմությունը դուր քո բոլոր զավակներին, Եվ մանը մանտեր, Սորացնում, Հոզա Աթերկն, Մարյան Ծադուրյան Սակբարանի, Սետա Ծադուրյան Սակբարանի, Ժակլին Ծադուրյան Սանգարանի, Հելեն Հրիտա Ընթայկաս Հարսելյան, Այդա Վայի, Դավիտ Ընդույս Սապտայան, Կլարա Հովերտ Ընդին և Ադենա Մակճյան, Emma Barber, Selin Kalin, Arbrik, Esan Goryan, Arik Emanuel Barselyan, Alev Vizhitesh, Sofi, Ara, Anun Zavakatsa, Vizhitesh Yev Zoratsu, Pahi Yev Pahpanish, Apakini Yilnaya, Araksi, Pitesh, Evlisya, Lusya, Alev Evel Anun Kozavakatsa, Իշիր տեր նայքերի կեն կոհար անում զավակների։ Պեշ, դու դրանցոգու մտք է պարմի կատարը առավոշություն պրկի և ացող իմ անայավույթ սեշնամուս, որպես իրականչուր նստից կարիքի, կո խնամք մարջանանալով և զորանալով կեզնով, Քրիստոս հարյալի մերելս, առողջություն հոգու մտքեր մարմնի բոլորի, որանակի։ Շնորհակալություն։